Բան Վարդովանյան 3 եթե չեմ սխալվում, Տիգրան Աթանասյանը փաստաբան հայտնեց, որ Միեդում 13 տարի առաջ իր ներկայացրած դիմումով որոշում է կայացվել եւ ըստ այդմ խնդիրը վերաբերում էր մարտի 1-ին եւ նա նշում էր, որ հավանական է, որ այս հիմքով Ռոբերտ Քոչարի նկատմամբ կրկին քրեական հետապնդում հարուցվի, ձեր մեկնաբանությունը կխնդրեի։ Ես ցանոթացել եմ այդ գրառմանը, որից հետո բնականաբար ցանոթացել եմ Միեդի որոշմանը։ Շատ հետաքրքիր որոշում էր ի դեպ։ Ես ձեզ ասեմ, որ կարծում եմ այս որոշմանը ցանոթանալուց հետո դատախազությունը մեծ հիասթափություն է ապրելու։ Մարդուրյանքների եվրոպական դատարանը մարտի 1-ի հրամանագրին որպես այդպիսին գնահատական չի տվել եւ չեր էլ կարող տալ։ Եվրոպական դատարանը համանդրական դատարան չէ։ Բայց եվրոպական դատարանը մեկ շատ կարևոր շեշտադրում է կատարել։ Դուք հիշում եք, որ դատախազությունը ասում էր, որ նախագահի կողմից արտակարգ դրության վերաբերյալ հրամանագիր առասարակ չէր կարող ընդունվել։ Սա դատախազության կողմից մեղադրական եզրակացության մեջ դրված դիրքորոշում է։ Եվրոպական դատարանն ասել է, որ կարող էր ընդունել արտակարգ դրության հրամանագիր նախագահ։ Այն հիմնավորումները, երբ մենք այս 3 տարի, երբ ես էլ էի պաշտպան եւ փաստաբանական թիմի անդամ էի, խոսում էինք նրա մասին, որ լիովին իրավաչափ էր նման հրամանագիր ընդունելը, քանի որ սահմանադրությունը այդ հիմքը նախատեսում էր։ Դատախազությունը դրան հակադարձում էր, ասում էր, գիտեք, առանձին օրենք չկար, որ նախագահը կարանար արտակարգ դերության հրամանագիր ընդուներ։ Ստացվեց այնպես, որ եվրոպական դատարանը այդ պարզ ճշմարտությունը բացատրեց դատախազությանը։ Այսինքն, եվրոպական դատարանը ֆիքսեց, որ մարտի 1-ի հրամանագիրը եղել է օրենքի իման վրա, ֆիքսեց, որ այն եղել է անհրաժեշտ, սա երկրորդ չափորոշիչն է իրավունքի սահմանափակման։ Այսինքն, եվրոպական դատանը ֆիքսել է, որ մարտի 1-ի ժամանակ խաղաղ ցուցարարներ չէին փողոցում, այլ իրավիճակը խաղաղից շատ տարբեր էր, եւ մեկ հանգամանք չի նշել, այսինքն գտել է, որ այդտեղ իրավունքի խախտում է եղել։ Դա համաչափությունն է։ Այն էլ գիտեք ինչ իմաստով համաչափությունը, որ ազգային անվտանգության ծառայության երկու աշխատակից եկել են դարեսկիզբ ՍՊ-ին, նույն ինքը հայկական ժամանակին, ներկայացրել են պահանջ, որպեսզի այդ հրապարակումները չհրապարակվեն, հիմք ընդունելով հրամանագիրը։ Եվրոպական դատարանը ասել է, որ այդ երկու ԱԱՑ-ի աշխատողների գործողության համաչափության վերաբերյալ բավարար տեղեկություն կառավարությունը իրենց չի ներկայացրել։ Ի դեպ, ստեղ մի հատ կարևոր բան էլ ֆիքսենք։ 3 տարի է Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարը դարեսկիզբ ՍՊ-ի հիմնադիրն է, նույն ինքը Նիկոլ Փաշինյանը։ Դուք կարծում եք, որ այդ ժանակ եվրոպական դատարանին այդ մեկ փոքրիկ բաղադրիչի մասով պետք է բազմաթիվ հիմնավորումներ ներկայացվեին, հա, օրինակ, որ դարեսկիզբ ՍՊ-ն սխալ էր անում, որ նման հրապարակում էր անում։ Կարծում եմ, որ ոչ։ Երկրորդ խախտումը, որ ֆիքսել է եվրոպական դատարանը, վերաբերում է արդար դատաքնության իրավունքի մաչելիության։ Տիգրան Աթանեսյանը որպես փաստաբան դիմել էր վարչական դատարանին, որպեսզի վարչական դատարանը գնահատեր արտակարգ դերության հրամանագրի իրավաչափությունը եւ նշված գանգատը ընդհացք չի ստացել, եւ դրանով եվրոպական դատարանը եւս արձանագրել է, որ խախտում կա։ Սա արդյոք Ռոբերտ Քոչյանի գործողություններին է վերաբերում, բացարձակ։ Ես հիմնավորումները, որ ներկայացրեցի, ելը մի հատ էլ հակառակը։ Այսինքն, սրանով եվրոպական դատարանը մի շարք հարցերի պատասխան է տվել, որը իհարկե մենք էլ ենք տվել այն ժամանակ որպես փաստաբանական թիմ, այն ժամանակ նաև մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներ, ի դեպ սկսած իրավաբանական վարչությունից մինչև արդարադատության նախարար, բոլորի, կարելի ասել, ցուցմունքները կան քրեական գործում, որի մասին իհարկե չեն խոսում, որ իրավաչափությունը հրամանագրի առասարակ կասկածի տակ դրվել չէր կարող։ Դա արեց միայն ՀԿՑ-ն եւ դատախազությունը ստացավ եվրոպական։ Ինչ հետաքրքրում է, այս որոշումը, այս վճիրը որևէ կերպ կարող է անդրադառնալ այս պահին Աննա Դարնիբեկյանի վարույթում գտնվող գործին։ Բացարձակապես եվրոպական դատարանը ի վերջո խոսում է պետության կողմից եւ կոնկրետ պաշտոնատար անձանց, օրինակ, ընդհանուր առմամբ վերցված գործողությունները հանգեցրել են իրավունքի խախտման, թե ոչ։ Հիմա օրինակ եվրոպական դատարանը վերջերս էլի հերթական իր վճիրներից մեկում անդրադարձել էր, եթե չեմ սխալվում, Ֆրանսիայում հանրային հավաքների համաչափության խնդրին։
հիշում եք, հանրային հավաքները ինտեղի ունենում, բողոքի ալիքներ կային նախագահ Մակրոնի դեմ, բայց ոստիկանները բավականին կոշտ ֆիզիկական ուժ կիրառելով ծրում էին այդ հավաքները։ Հիմա ձեր կարծիքով Մակրոնի նկատմամբ քրեական հետապնդում պետք է արեցվի եվրոպական դատարանի վճռի հիման վրա։ Իհարկե ոչ, քանի որ եվրոպական դատարանի 50 տարուց 50 տարի կարծես թե կա նախադեպային իրավունքը, երբեք նման փորձ չի եղել ու չի էլ լինելու։ Սա իրավունքի դատարան է, ոչ թե քրեական գործեր հարուցելու դատարան։ Դուք տեղյակ եք, նույնիսկ դատավորները, որոնք իրենց դատական ակտի արդյունքում ունենում ենք եվրոպական դատանի վճիռներ, միջազգային փորձում չկա այդ ինստիտուտը, որ դատավորները կարգապահական պատասխանատվության ենթարկվեն, կարգապահական սոսկ։ Իսկ ինչի մասին է խոսքը քրեական հետապնդման, ու նորից եմ ասում, այստեղ շատ կարևոր է, որ հենց քրեական հետապնդումից միատե հակառակ դիրք որոշում է այս գործով եվրոպական դատարան արտահայտել։ Միատե դատախազությունը ավելի անհարմար դրության մեջ է դրել, քան իրենք կային մինչև եվրոպական դատարանի վճիռը։ Շատ լավ, պան Վարդևանյան, այսօր հայտնի դարձավ նաև, որ Ադրբեջանը դիմել է ՄԱԿ-ի միջազգային դատարան ընդդեմ Հայաստանի, մենք գիտենք, որ օրեր առաջ նաև Հայաստանն էր դիմել նույն դատարանին, կարծեմ թե նույն բովանդակության փայցով Ադրբեջանի դեմ, ինչ կարելի է ակնկալել, արդյոք այս երկու հայցերը կարող են միասնական քննվել և պետք է արդյոք միասնական քննվեն, և առհասարակ ինչ կարելի է ակնկալել Ադրբեջանի ընդդեմ Հայաստանի այս հայցից։ Տեսեք, միջազգային իրավունքի տեսանկյունից Հայաստանի Հանրապետության գանգատը ՄԱԿ-ի արդարության դատարան բացառապես հիմնավոր է։ Իսկապես բավականին լուրջ աշխատանք է կատարվել այդ տեսանկյունից առիթ օգտագործելով, հարգանքներս են փոխանցում բոլոր այն մեր իրավաբաններին, որոնք աշխատել են այդ գանգատի վրա, այդ թվում նաև Եղիշե Կիրակոսյանին, տեղեկացել են, որ ինքն է իսկապես ծավալուն աշխատանք տարել։ Հատուկ ուզում եմ ընդգծել, որ Եղիշե Կիրակոսյանը և գործընկեր մյուս իրավաբանները ավելի խիզախ են գտնվել, քան Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որտեղ այդ գանգատում մշտապես օգտագործվում է Արցախի Հանրապետություն եզրույթը, որը կառավարության ծրագրում չի օգտագործվել։ Արարատ Միրզոյանը իր ճեպազրույցում կամ ուղերձում խոսում է ԼՂ ժողովրդի մասին, ոչ թե Արցախի Հանրապետության բնակչության մասին, իսկ Եղիշե Կիրակոսյանը և մյուս իրավաբանները այդ խիզախությունը ունեցել են, որի համար իսկապես միայն դրվատանքի խոսքի են արժանի։ Իսկ Ադրբեջանի կողմից նման գործողությունը դա ավելի շատ էմոցիոնալ զառանցանքի տիրույթում գտնվող գործողություն է, բայց ոչ միջազգային իրավական, որովհետև այն հիմնավորումները, որոնք ներկայացվել են, հա, Հայաստանի Հանրապետության կողմից, որոնք վերաբերում են ռազմագերինին, որոնք վերաբերում են միջազգային հումանիտար իրավունքի տոտալ խախտումներին, որոնք նաև ազգային ռասայական խտրականության տարեր են պարունակում, չեն կարող որևէ կերպ համադրվել այն գործողություն հետ, որը Հայաստանն է կատարել։ Հայաստանը բացառապես իրավաչափ գործողություններ է կատարել, բացառապես։ Մենք այդ տեսանկյունից նույնիսկ չափազանց պարկեշտ և համապատասխանող վարքագից ենք դրսևորել միջազգային իրավունքի տեսանկյունից։ Նույնիսկ այսպես կասեմ, Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը միջազգային իրավունքի հպատակ վարքագից է դրսևորել, ինչը իհարկե որևէ կերպ չի կարելի ասել Ադրբեջանի մասին։ Սա կարծես ավելի շատ միգուցե քաղաքական կամ իրենց ներքին լսարանին ցույց տալու համար, որ իրենք այդպես պայքարում են եւ այլն, այդպիսի նպատակ ունի, բայց ոչ միջազգային իրավական։ Հիմա ենթադրենք, Հայաստանի Հանրապետության գանգատում ներկայացվել է նաեւ այդ մեր զինվորների նկատմամբ խոշտանգումների, մարդասիրական բոլոր տարական սկզբունքների խախտումների պուրակի մասին օրինակը։ Իրանք պուրակ են բացել, որտեղ ցույց են տալիս, ինչպես են հայ զինվորին սպանել։ Հիմա բայց իրանք իհարկե միջազգային հանցագործներ են, եւ ես վստահ եմ, որ եթե ՄԱԿ-ը չգործի քաղաքական նպատակահարմարությունից ելնելով, այլ իրավունքի տեսանկյունից գործի, իհարկե արձանագրելու է Հայաստանի Հանրապետության ներկայացված գանգատի լիարժեք հիմնավոր լինելը։ Իսկ Ադրբեջանին նորից զառանցանքի տիրույթում։ Ինչ հետևանքներ կարող է ունենալ ձեր ասած ընդունումը միջազգային դաշտում։ Շատ տարբեր կարող է լինել, շատ տարբեր։ Հիմա պատկերացրեք, եթե ՄԱԿ-ի կողմից եւս օգտագործվի Արցախի Հանրապետություն եզրույթ։ Իհարկե զարմանալի է, հիմա միգուցե այս իշխանությունների համար դա այդքան էլ դրական ազդակ չլինի։ Եթե մենք կառավարության ծրագիր ենք տեսնում, որտեղ Արցախի Հանրապետություն բար չկա, մենք ասում ենք Արցախի արծերով մշտական հանձնաժողով ստեղծվի ու հենց Արցախի Հանրապետություն բարն էլ մեջը օգտագործում ենք, իրենք դա մերժում են։ Հիմա այդ էլ հարց է իհարկե, բայց օրինակ, եթե այդպիսի մի
օրինակ ունենանք, դա շատ կարևոր կարող է լինել նաև ազգերի ինքնորոշման իրավունքի տեսանկյունից։ Իհարկե այստեղ առավելապես խտրականության հանգամանքն է, բայց եթե ՄԱԿ-ի դատարանը արձանագրում է, որ այստեղ կա խտրականության արգելքի խախտում, դա ֆիքսում է, որ հայ ժողովուրդը, Արցախի ժողովուրդը հանրապետության չեն կարող նույն միջավայրում ապրել, ինչ Ադրբեջանը։ Եվ դա կարևոր է հենց ազգերի ինքնորոշման իրավունքի տեսանկյունից, չէ՞ որ ինչի համար է ազգերի ինքնորոշման իրավունք, եթե այնպիսի պայմաններ են, որտեղ երկու ազգեր տարբեր թեկուզ էթնիկ պատկանելության չեն կարող միասին ապրել։ Հիմա ենթադրենք Կատալոնիայի օրինակը, չէ՞ որ դիտարկենք, այնտեղ ասում են, որ Կատալոնիայի բնակիչները չպետք է ամբողջությամբ ինքնորոշվեն արտաքին ինքնորոշման ձևով, այսինքն անկախացման, որտեղ կարող են Իսպանիայի ժողովրդի հետ ապրել ընդհանուր առմամբ, որտեղ այդպիսի խտրականություն չկա, իրավունքների պաշտպանությունը կա, ներկայացվածությունը պետական իշխանության մեջ կա, նույնը Քվեբեկի օրինակը Կանադայում, սա ևս շատ միջազգային իրավունքում օգտագործված օրինակ է, Քվեբեկը կրկին ունի ավտոնոմ կարգավիճակ, չունի ոչ մի խտրականության խնդիր, չունի իրավունքների խախտման խնդիր, ունի ներկայացվածություն պետական իշխանության մեջ, Արցախի ժողովուրդը, հիշենք Սումգայիթի դեպքերը, հիշենք այն փաստը, որ Ադրբեջանում առաջին դասարանից սկսած ատելություն են քարոզում հայ ազգի նկատմամբ։ Եկեք հիշենք Ռամիլ Սաֆարովի դեպքը, որը կրկին եվրոպական դատարանը ևս նաև խախտում այնտեղ արձանագրեց, եւ թե ինչ խանդավառությամբ էին ընդունում այդ մի տականքի վարքագիծը հայ ազգի ներկայացուցիչ նկատմամբ պարոն Մարգարյանի։ Այսինքն սա կարող է հիմք դառնալ Արցախի հետագա ինքնորոշման գործընթացը սկսելու։ Դրական որոշակի ազդակ կարող է ունենալ, այլ արձ է, որ ազգերի ինքնորոշման իրավունքի տեսանկյունից Արցախը արդեն իսկ ինքնորոշվել է։ Արցախի հանրապետությունը գոյություն ունի միջազգային ճանաչման, այլ հարց է, որ միջազգային հանրության ընդհանուր առմամբ կոնսենսուսի տեսանկյունից կարող է, բայց այն, որ Արցախի հանրապետությունը գոյություն ունի, Արցախի հանրապետության տարածքի 70%-ի չափով օկուպացիա է տեղի ունեցել Ադրբեջանի կողմից, սա ևս փաստ է, որի մասին այս իշխանությունները այս եզրույթներով չեն խոսում, բայց նորից կնգծեմ, Եղիշե Կիրակոսյանի եւ մյուս իրավաբանների գանգատը այդ տեսանկյունից շատ լավն է։ Մենակ մի խնդիր կա այստեղ, որքանով իրավական գործընթացները կարող են հանգեցնել քաղաքական լուծումների, որովհետև մենք տեսնում ենք, որ քաղաքական ղեկավարությունը Ադրբեջանի հայտարարում է, որ Արցախի հարցը այլևս գոյություն չունի եւ այդ հարցն այլևս լուծված է։ Այստեղ ցավալին էլ այն է, որ Հայաստանի Հանրապետությունից էլ մի հատ կտրուկ պատասխան, կտրուկ ռետորաբանություն չի հաջորդում այդ գնահատականներին չակերտների մեջ, իսկ դա պետք է հաջորդի, այն ձևակերպումները, որոնք քիչ առաջ նշում էին, այո, Արցախի Հանրապետությունը ինքնորոշվել է, Արցախի ժողովրդը ինքնորոշվել է, եւ դա փաստ է, այլ հարց է, որ տեխնիկական դրա վերաբերյալ հարցերը ԵԱԿ-ը Մինսկի ձևաչափով պետք է վերջնական լուծում ստանային, բայց դրանից փաստի հաստատումը չպետք է դժեր, սա շատ կարևոր է, եւ մի բան էլ կա, ի վերջո ՄԱԿ-ի արդարության դատարանը այն դատարանն է, որ օրինակ խորհրդատվական կարծիք էր տվել Կոսովոյի դեպքի վերաբերյալ, և արդյունքում Կոսովոյի ինքնորոշման իրավունքը ոչ մեկ կասկածի տակ չի դնում, չէ՞։ Այստեղ իհարկե կարելի է քննարկել, որ նախկինում ենթադրենք Հայաստանի Հանրապետությունը պետք է ճանաչեր Կոսովոյի անկախությունը որպես ազգերի ինքնորոշման իրավունքի իրացման դրսևորում, պետք է ճանաչեր Ղրիմի ինքնորոշման իրավունքը որպես կրկին ազգերի ինքնորոշման իրավունքի իրացում, բայց այդ տեսանկյունից կարծես չափազանց զգուշավորություն է ցուցաբերվել, եւ սա ընդհանուր նախկին ժամանակահատվածի տեսանկյունից եմ ասում, սա որպես այդպիսի քննադատություն կարելի է արձանագրել, բայց հիմա լինել նման пассив վարքագծի մեջ, խոսել լղը ժողովրդի մասին ոչ թե Արցախի հանրապետության ժողովրդի մասին, ինձ համար հասկանալի չէ, շնորհակալություն։